Արագացիր, արի նստի։ Արի նստի, երջանիկ ընտանիք պիտի խաղանք, նստի։ Ժպտա։ Անկեղծ ժպտա։ Արի պապայի հետ պիտի նկարվենք։ Արի։ Չի, մի րոպե ժամանակ ունես, երեխուն համոզում ես, երկուսով գալիս եք ստե տնկվում։ Գիտեք, ես ինչ եմ ուզում, որ ես սենց նստեմ, սենց նուրբ երեխան գիրկս ա լինում, նորմալ կնկարես կողից ռիլերը։ Երեխան գիրկս ա, սենց նուրբ ինքը, համ ֆոտո ունենանք, համ էլ ռիլ, ոչինչ, չէ՞, սիրուն կնկարես։ Ստեղ չեմ ուզում տոնս բարձրացնեմ, բայց ես ինչ ձև ես նկարե։ Вообще, ինչ ձև ես, սենց ասեմ, ամեն տոնին գալու ենք ստեղ Ռևազյան ֆոտոստուդիա, գալու ենք ամեն տոնին, Զատիկ, մարտի 7, ապրիլի 7, մայրերի օր, տատիկի օր, դու ստե ֆոտոսեսիա ես ունենալու, որպես պատիժ, մի ամբողջ տարի։ Շոր է, շոր երեխուն հագցնելու եմ, այդ շորիկով գրկես։ Այս քաղաք Աբովյան, Ռևազյան ֆոտոստուդիա, ֆիքսի, ես հասցեն ֆիքսի, ամեն տոնին ստե ես ելնելու, ամեն տոնին, այս սենց իմիջիայլոց նկարելուդ համար։